Փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անով գողջրեմ ցես, բարի եկած եք Տերոջը դունը, վայելելու զինք իր խոսքը եւ ճաշտելու։ Հոդնգայս պիտի երկենք երրորդ երգը, շնորհակալության երգը, Աստված իմ երբ հոգիսն այ։ Մինչ ոտքի ենք մեր փոխադարձ ընթերցումը բիդելաթիվ երկու փնության մեջ Աստծո փառքը, որը Սամոս 19 Երգինք Աստծո փառքը գբատմե ու երգինքի հաստատությունը անոր ցերկերուն կորձերը գծուցնե Բայց ամեն երգիր ելավ անոնց հնչյունը ու մինչև աշխարհի ծայրը անոնց խոսքը անոնց մեջ արևին համար վրան մգանքնեց Անոր ելքը երգինքի ծայրեն է ու անոր շրջանը մինչև անոնց ծայրերը Եվ անոր դակութենեն պանմը չձածգվիր։ Դերոչը գանունները շիդագ են, սիրտը գուրախացն է, դերոչը բադվիրանքները բայձար են, աչկերուն լույս կուդան։ Դերոչը բաղը սուրբ է, աղիդյան կմնա, Դերոջը դաստանները ճշմարի ու բոլորովին արդար է։ Ցանգալի են անոնք ոսկի են ու շատ փորձված ոսկի են, մեղրեն անուշ են ու խորիսխե գաթած մեղրեն, նաև կուծարատ անոնցմով գխրադվի ու զանոնք բահելուն վարձկը շատ է։ Ով է գնան ինքարներ իր անցանները, զազուկ մեղքեր են զիսմակրեք Ամփարդավան մեղկերեն ալ բահեկու ծարատ, թողանոնք ինձի չդիրեն, այն ադեն անմեղ գլամ ու գմակրվիմ մեծ անորենութեն է։
խոսքերը ու սրտիս խորհուրդը քու արջևդ ընդունելի ըլլան, ով դեր իմ վեմս ու փրկիչս։ Ամեն։ Դեր օրհներ խոսքին ընթերցումը գհրավիրեմ հովիվը, որ մեզ աուտկով դերոջ կահում մոդեցնե։ Մեր բաշտելի հայրը սրդանց փառք կուտանք եւ այս օրհնյալ բահվան մեջ գծնրատրենք քու արջևդ շնորհակալության հոգիով կներկայանանք մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ անոր արժանիքով միայն փառք կուտանք Տեր որ դու մեզ Հիսուսով սիրեցիր եւ Տեր ոչ թե միայն խոսքով սիրեցիր հաբա կորցկով քու միածին որդիդ մեր փրկիչը եղավ որովհետև դու մեզ սիրեցիր երբ մեղքերու մեջ մեռած էինք այո ով սուրբ հայր գխոնարինք քու առջևդ եւ սրդանց շնորհակալություն գայտնենք որ մենք քու որդույթ մեր սիրելի փրկին մեջ ապահով ենք ուրախ ենք եւ անով գբարձենանք եւ անով անոր անունով եւ անոր արժանիքով շնորհացկայու դարչև գմոդենանք եւ մեր սրդի շնորհակալություններ գայտնենք նաեւ մեր պետքերը փառք կուտանք այս մեծ փառավոր շնորհքին համար որ գվայելենք այս չարաշխարի մեջ որևէ ադեն որևէ դեղ գրնանք մեր ցայները քեզի փարսացնել եւ այս դերունական օրվան մեջ դեր համախմբված ենք քու դաջարիտ մեջ քեզ բաշտելու քեզի հետ հաղորդակցելու եւ քու խոսքովդ սնանելու եւ դեր նոր ճշմարտություններ սորվելու փառք կուտանք որ խոսքդ լույս է մեր շավիղներուն մեր ոտքերուն ջրակ է խոսքդ դեր խոսքիդ մեջ զորություն գա խոսքերդ հոգի եւ կյանք են ըլլա որ այս արավոտ միջ խոսքդ կլսենք մեր մեջ հոգի եւ կյանքի վերածվին ով դեր շնորհակալ ենք քու բոլոր խոստումներուդ համարալ փառք կուտանք որ մեր կյանքի բոլոր բարականերու մեջ մեզի հետ ես մեր ցերկեն գբրնես գարաչնորթես եւ այսպես ով դեր մեր կյանքերը խաղաղության մեջ գլան շնորհակալ ենք դեր մանավանդ հավիդենական կյանքի հույսին համար որ մեր մեջ ունենք այդ հույսով գաբրինք մեր հույսը այս աշխարհի մեջ չէ ոչ ալ ինչ որ գա հաբադեր միայն քու մեջը դե այո դեր շնորհակալ ենք ընդունե մեր պաշտամունքը նաև մեր խնդրանքները դեր քեզի կներկայացնենք լանանոք հիվանդներ սքավորներ հadouk վիճակներու մեջ անցնողներ բոլորին տուն օգնության հասնիս գխնդրենք հիշել նաև մեր հայրենիքը խաղաղությամբ այցել է նաև դեր խրովյալ երկիրները հոն գտնվող դեր քուզավակները մանավանդ դեր անոնք որոնք իրենց հավատքին համար գահալածվին փանդերու մեջ կգտնվին բոլորին սուրբ հոգիով զորացնես եւ մենք գալ գխնդրենք ինչ որ քուզարատ ըսավ դեր ինչ քեզ գբաշտենք ինչ խոսքդ գլսենք գգարտանք ամեն եգուր դեր Հիսուս այո դեր փառք կուտանք որ օրը մեր կյանքը հոս պիտի վերջանա եւ քեզ հետ պիտի լանք ամեն տեսակ ցավերը դարաբանքները պիտի ազատենք վերջնականաբես մինչև այդ օրը դեր գխնդրենք որ մեզ արթուն բայես եւ օրեօր ավելի քու սիրովդ լեցված ապրինք քու փառքիդ համար Հիսուսյանով խնդրեցինք ամեն Բաշտենք մեր դերը երկելով 447-րդ երգը Իմ կյանքս իմ սերս գուդամ քեզի քարն Աստծո կողքոթայի Իմ կյանքս իմ սերս գուդամ քեզի քարն Աստծո կողքոթայի որ մահվան կյանք տվիր ինձի փրկիչ իմ եւ Աստված
Մեր փառապանությունը շարունակենք երգելով 450-րդ երգը «Ո միզի չանիր մի անսար փորձիչին»։ Համարը պիտի գարտամ, որ գտնվի Զաքարիա մարգարեության գիրքի մեջ։ Մեկ համարը ուր գսե Զաքարիա 9:12 ամրոցը դարձեք ով հուսո քերիներ։ Ես այսօր ալ գծանուցանեմ, որ քեզի գրտնաբադիկ հադուցում պիտի ընեմ։ Նյութս ընդրած եմ ամրոցը դարձեք։ Ամրոցը շատ կարևոր միջոց մնե թշնամիներեն պաշտպանվելու համար, մահվն է ազատվելու համար։ Ամրոցը այն վայրն է, ուր մարդը ապահով կզգա։ Եվ մարդ արարածը որքան պետք ունի զգալու այս ապահովությունը, գիտակցելու այս ապահովությունը։ Գիտնա, որ որևէ տեղե սպառնալիք չկա։ Իր ֆիզիկական եւ հոգեգան կյանքը ապահով է եւ այս գիտակցությունը պատճառ պիտի դառնա խաղաղության, հանդարտության եւ ուրախության մեջ ապրելու։ Շնորհքի տնտեսության մեջ երկու ամրոցներ կան։ Մեկը Տեր Հիսուս Քրիստոս է, երկրորդը անոր խոսքն է։ Այս երկուքը բացարձակ ամուր ամրոցներ են, ուր մարդը հոն պիտի գտնե գադարյալ ապահովություն, խաղաղություն, հանդարտություն եւ երջանիկ կյանք, հոս եւ ոչ թե մերնել են ետքը։
Այս սմփռնումով մարգարեին ամրոցը դարձեք խոսքին վրա գետրոնանալով, որ շատ անուշ հնչեց ագանչիս, կարևոր գեդեր վեր պիտի առնեմ և գարկմը ճշմարտություններ պիտի շեշտեմ։ Հին ուխտի տնտեսության մեջ քաղաքներ կային որպես աբաստարաններ, ուր հանցավորներ հոն կփախչեին իրենց ապահովության համար։ Գարտացինք ամրոցը դարձեք ով հուսո քերիներ։ Աստված մարգարեի միջոցով իր ժողովրդին գոչ կնեսելով ամրոցը դարձեք։ Շնորհքի տնտեսության մեջ ան նույն գոչը գուղե ամենաբարձր ցայնով Հիսուսի դարձեք ով հուսո քերիներ, որովհետև ճշմարիտ ու միակ ամրոցը Տեր Հիսուս Քրիստոս ինքն է։ Ուստի փախչիլ թեպի Հիսուս, թեպի ամրոցը։ Սակայն ինչ են փախչիլ։ Առաջին Աստուծո արդար դատաստանեն։ Բայց թուն ով մարդու խստությունովդ և անզեղջ սրտովդ քո անցիդ փարգություն գտիզես փարգության և Աստուծո արդար դատաստանին հայտնվելու օրվան համար։ Հռոմայեցիս 2:5։ Մարդիկ հավատան կամ ոչ, դատաստանի օրը որոշված է, ուր անզեղջ մարդիկ պիտի դատվին ու դատապարտվին։ Պիտի դատվին բոլոր անոնք, որ մերժեցին Քրիստոսը, մերժեցին ավետարանի բարի լուրը, լսեցին և մերժեցին։ Ինքնարդարության ըսգեստը չուզեցին իրենց վրա են հանել և Քրիստոսի արդարությունը հագնել, չուզեցին։ Պիտի դատվին բոլոր անոնք, որ մերժեցին և անարգեցին Աստուծո խոսքը և անոր պատվերները, մերժեցին սրբությունը և Տերոջը հետ քալելը ու ընտրեցին մեղքը և անոր մեջ ապրիլը։ Երբ Պողոս առաքյալ Արիսպակոսի մեջ հույն իմաստասերներուն և աթենացիներուն գխոսեր, հետևյալ ճշմարտությունը ըսավ։ Գործք առաքելոց 17-րդ գլուխին 30-ն 31 համարները պիտի գարտամ։ Գսե արդ ասված դքիդության ադենները անդեսնելով հիմա ամեն դեղ գբատվիրե որ մարդոց աբաշխարեն վասնզի ինք օրմը սահմանեց որում մեջ աշխարհս արդարությամբ պիտի տադե այն մարդուն ցերքով զոր որոշեց ու ամենուն հավատացուց զանիգա մերելներեն հարուցանելով այո օրմը սահմանած է որ աշխարհս արդարությամբ պիտի տադե հարուցյալ Քրիստոս Հիսուսի ցերքով հիմա Հիսուս քո ամրոցը դե եթե անոր վերադառնաս Հիսուսի մեջ ապահով պիտի մնաս Աստվածաշունչը գուսուցանե հստակ կնե արդ դատապարտություն չկա որոնց համար չկա անոնց համար որոնք Քրիստոս Հիսուսով եղողներուն մեջ գսե որոնք մարմնավոր գերբով չեն վարվիր այլ հոգևոր գերբով Հռոմայեցիս 8:1 Երկրորդ ուրգե փախչիլ եւ երթալ թեպի ամրոցը քալու փարգութենեն եւ սպասելու անոր որդուն երկինքեն զոր ինք մերելներեն հարուց այսինքն Հիսուսը որ գազադե մեզ քալու փարգութենեն առաջին Թեսաղոնիկեցիս 1:10 քալու փարգութենեն երբ պիտի կա այդ փարգությունը խորած եք այս ուղղությամբ անոնք որոնք մեզ գունգընտրեն գտիդեն քալու փարգութենեն գսե ինչպեսի փարգություն է եւ ով է փարգացողը փարգությունը
ահրելի սարսափելի չենք կրնար նկարագրել։ Ու փարգացողը Աստված ինքը։ Արդյոք անգուզե վախցնել իր արարածները։ Երբ Աստված ըսավ Նոյի, թուն քեզի դաբան մշինե, որովհետև իմ փարգությունս պիտի թափեմ։ Նոյին վախցնելու համար այդպես ըսավ, թե ոչ ճշմարտություն մահայտնեց։ Երբ երկրի կառավարությունները կամ կառավարությունը լուր գուտա երկրաշարժի կամ հրապուխի պատճառով եկող լուրջ վտանգին եւ գսե հիմա պետք է դունեն հերանակ ամբիջապես հիմա այս հայտարարությունը գնե որպես իրենց ժողովուրդը վախցնելու համար թե ոչ իրենց ապահովության համար Եվ ոչիր մգբադայի և հանգարց սելֆոններու մեջ գդարացվի ահազանքը գհնչե և գարավարությունը գսե ոջրակորդը գբդդի փողոցներու մեջ ասինչ շրջանն է, հրացանը ցերքն է Ինչու համար գնե այս հայտարարությունը որբեսի վախցնե թե ոչ անոնց ապահովության համար գհայտարարե Այնպես որ ըստ Աստվածաշունչի ողջամիտ վարդապետության երբ Աստուծո փառքության բաժակը լեցվի պիտի թափե անզեղջ մարդկության վրա եւ բազմաթիվ համարներ կան այս ճշմարտությունը հաստատող սակայն միայն մի քանիները ուզեմ լսելի դարձնել ծեր ականջներում Քանզի Աստուծո փառքությունը երկինքեն գայտնվի մարդոց բոլոր անփարշտությանը եւ անիրավությանը վրա, որոնք ճշմարտությունը անիրավությամբ բռներեն։ Հռոմայացիս 1:8 Իրեն ցանկություններուն հետևող մարդոց ակնարկելով Պողոս Արաքյալ գսե, որոնց համար Աստուծո փառքությունը անհնազանդության որդիներուն վրա գուքա Գողոսացիս 3:6 Դարձյալ եւ դաջարեն մեծ ցայմ լսեցի որ 7 հրեշտակներուն գսեր քացեք Աստուծո փառքության 7 սկավառակները երկրի վրա թափեցեք հայտնություն 16:1 Դարձյալ Անզեղջ մարդոց վրա եկող Աստուծո փառքությունը նկարագրելով Հովհաննես Արաքյալ գսե եւ անոր փերնեն սրած սուր մգելներ որբեսի անով ազգերը զարնե ու ինք երգաթեք հավազանով պիտի հովվեզանոն ու ամենագալ Աստուծո սաստիկ փառքության քինին հնցանը ինք պիտի գողե Աստուծո սաստիկ փառքությանը քինին հնցանը ինք պիտի գողե հայտնություն 19:15 Եթե գարտանք 6 նույն քիրքին 15-17 գսե ու երկրի հոնալ կնկարագրե Աստուծո փառքությունը եւ գսե ու երկրի թագավորները եւ մեծամեծները ու հարուստները հազարապետները ու զորավորները եւ բոլոր ծառաները ու բոլոր ազատները այրերուն եւ լերներուն աբարաժներուն մեջ բահվեցան եւ լերներուն ու աբարաժներուն գսեին մեր վրա ինգեք ու մեզ ծածկեցեք անոր երեսեն որաթորին վրա գնստի ու քարնուգին փարգութենեն վասնզի անոր փարգությանը մեծ օր եկավ եւ ով գրնա թիմանալ Աստուծո փառքությունը սաստիկ է, սաստիկ։ Այո, օրը Աստված որոշած է իր փառքությունը պիտի թափե անզեղջ մարդկության վրա։ Եվ մենք գիտենք, Սուրբ Գիրքը սերտողներ գիտեն, որ այդ օրը մոտեցած է։ Սակայն առաջ որ իր փառքությունը թափե նախ կզգուշացնե Եվ այդ փարգութենեն ազատվելուն միջոցնալ գուդա, ամրոցը դարձեք, ով հուսո քերիներ։ Հիսուսի
Դեր Հիսուս Քրիստոս է այդ ամրոցը։ Մեղքի բադիժեն փախչելու միակ ապահով դեղը։ Այդպես չէ, մեղքին վարձքը մահ է, բայց Աստծո ծրի բարգևը, ամրոցը, Հիսուս հավիտենական կյանք մեր Տերոջը Քրիստոսի ցերկով։ Հավիտենական ապահովությունը Հիսուս երաշխավորած է, պայմանով որ անոր դառնաս, անոր երթաս եւ սրդիդ քանցը անըլլա։ Երրորդ մեղքի ծառայութենեն, քերութենեն փախչիլ թեպի ամրոցը, թեպի Հիսուս, թեպի ազատություն։ Թեպի անոր որսավ եթե որդին ցեզ ազատե, ճշմարտապես ազատ կլակ։ Թեպի անոր որսավ ինձ եկեք ով բոլոր հոգնած ու բեռնավորվածներ եւ ես ցեզի պիտի հանգչեցնեմ։ Մեղքը մարդուն գողոքնեցնե, գդարաբեցնե։ Մեղքը զորություն ունի։ Մարդուն իր իշխանությանը դակ կառնե, գգարավարե անոր լեզուն, աչքերը, խորհուրդները, զգացումները, գամքը, այսպես մարդը սատանային ըստրուգը դարձած գաբրի, գվարվի եւ գխորհի ու գծրակրե։ Անոր համար անպետք է փախչի ու երթա թեպի ամրոցը։ Հիսուսի եւ վայելե ճշմարիտ ազատությունը։ Մեղքի իշխանության տակ ապրիլը իրականություն է, դեսություն չէ։ Հռոմայացված 6-րդ գլուխը մեղքի զորության մասին գխոսի եւ առաքյալը այդ ուղղության բացատրություն դալե հետ կգսե անոնք որոնք Քրիստոսի մեջ են գսե մեղքը ծեր վրա պիտի չիշխե անոր ծառանչեք որովհետեւ դերը իր շնորհքով մեղքի իշխանութենեն ազատեց քերութենեն ազատեց գաբանքներեն ազատեց ինչն է պատճառը աշխարհի մեջ ստեղծված դխուր վիճակներում ընտանիքներեն ներս ստեղծված խռովությունները ամուսնալուծումները հիմա ամուսնություն ալ չի գա ինչ է պատճառը մեկ է մարդոց մեղքի զորության իշխանության դակ գտնվելն է այդ զորության դակ գծարայեն գծրակրեն գկործեն իրարու հետ գվարվին որով մեղքի ծառայութենեն քերութենեն փախչիլ պետք է ամրոցը թեպի ամրոցը Քրիստոս որ գազադե մեղքի իշխանութենեն եւ ես անոր վգան եմ ինձի պես հյուրավորներ կվգայեն մեղքը գադակ չէ զորություն ունի միայն Հիսուս գրնա ազատել չորրորդ ճշմարտությունը պետք է ամրոցը փախչիլ որովհետև վերջին օրերու մեջ կապրինք չար օրերու մեջ կապրինք եւ ով գրնա ուրանալ այս ճշմարտությունը գուրանա միայն ան որուն սիրտը եւ միտքը խավար է փդած է թմրած է երբ մեր շուրջը դիտենք ահրելի երևույթներով վգաները կդառնանք Փարոյական կյանքի չափանիշերը փոխարինված են բիղծ չափանիշերով Բողոս առաքյալ լավակույն եւ հաստատուն նշաններու մասին գխոսի երբ վերջին օրերու մեջ պիտի գտնվի գսե իր երկրորդ նամակի մեջ Տիմոթեոս 3-րդ գլուխ 1-5 Եվ զայս գիտիր, որ վերջին օրերը չար ժամանակներ պիտի կան, վասնզի մարդիկ պիտի ըլլան, հաշվեցեք, անցնասեր, արձատասեր, ամփարդավան, հբարդ, հայհույչ, ծնողներու անհնազանդ, աբերախտ, անսուրբ, անկութ, անհաշտ, փանսարգու, անժուժգալ, թաժանապարո, փարին չսիրո, մատնիչ, հանթուքն, քորոզ, ավելի հեշտասեր, քան թե աստվածասեր, որոնք աստվածպաշտության գերբարանք ունին, բայց անոր զորությունը ուրացած են։ Չար ժամանակներ
գսե հունարեն բնակիրը գսե խալեպի քերի այսինքն վտանգավոր դժվարություններ պիտի ստեղծվին եւ ով գրնա ուրանալ մարդոց անձնասիրությունը եւ արձածիրությունը անձնասիրությունը եւ նյութաբաշխությունը մարդուն գդարցնեն անկուտ անհնազանդ աբերախտ աստվածպաշտության գերբարանք ու գա սակայն անոր զորությունը ուրացած անոր համար ամրոցը պետք է երթալ դեր Հիսուս Քրիստոսի այս չար օրերու մեջ երբ մեր աչքերուն առջև վերջին օրերու նշանները գտեսնենք լավագույն վայրը ուր գտնվելու է մարդը Քրիստոսի մեջն ամրոցը ճշմարիտ ամրոցը հինգերորդ ճշմարտություն մահվան սպառնալիքը մեզ գստիպե արդորալով ամրոցը երթալ դեր Հիսուս Քրիստոսի հոն փախչինք Հիսուսի երթանք ոչ ոք գրնա ուրանալ մահվան իրականությունը կյանքը անըստույք է որևէ վարքյան գրնաս այս աշխարհը թողել ու բոլոր երազները ճուրը թափել ճուրը գինը մահ ըսվածը օրմը դեղմը բոլորիս պիտայցել է ինչպեսի վիճակի մեջ ալ գտնվինք եւ չեք կրնար ասել հիմա քնա հիմա անելի կորձ ունիմ հետո ես քեզի գանչեմ հիմա դղաս պիտամուստանա թորդիկ կսպասեմ նոր թորդիկ ունեցա քիչ բայլեմ նոր կորձ բացի այնպես որ հաջիս քիչ մինձի ժամանակ դուր չիգա երանելի այն մարդը երանի այն մարդուն որուն երբ մահը գայցել է զինքը պիտի գտնե ամրոցին մեջ Քրիստոսի մեջ այդ մահուն մահը երկինքի թուրը բացող ծարամը պիտի դառնա մահը իշխանություն չունի այն անձին վրա որու մեջ Քրիստոս կթագավորե Գաբրի Քրիստոս մահը ոչ թե հոգին մարմինեն բաժնել կհասկանանք հաբա այդ բաժանում են ետքը հոգին հավիտենաբես աստուծմե բաժնել կհասկանանք ինչ որ Սուրբ Գիրքի լեզվով երկրորդ մահ կգոչե անաբաշխար մարդուն համար ասի իրականություն է հավիտյան աստուծմե բաժանում հերու սակայն հավատացյալին համար այդպես չէ բարական հավատացյալը Քրիստոսի մեջ ըլլալով մահը անոր հոգին չգրնար առնել որովհետև հոն հարուցյալ Քրիստոս Գաբրի որ մահվան հաղթեց հետևաբար որովհետև չենք գիտեր երբ մահը մեր թուրը պիտի զարնե արդորալով պետք է թեպի ամրոցը վազել Քրիստոսի որ է ճամփան ճշմարտությունը եւ կյանքը Թուն գրնաս երաշխավորել թե որ թվականին աչքերդ պիտի փակես ոչ չես կրնար ուրեմն խոհեմությունը կբանչե որ ամրոցը դառնաս հիմա երբ դագավին կշնչես ետքը ուշ պիտի ըլլա Աստված այսօր անգամ ևս գոչ գուղե ամրոցը դարձեք ով հուսո քերիներ ինչ է քութիրկդ այն ինչ որ լսեցիր առասպելներ չեն ոչ ալ փիլիսոփայություն ասոք աստվածային ճշմարտություններ են որ լրջորեն խորելու ես մի սերես բարի եմ ես աբաշխարած եմ ըսողներն ավելի լավ նգարակիր ունի ասոք սուտ մխիթարություններ են պետք է ամրոցի մեջ լաս Քրիստոսի մեջ այնպես որ Աստված գոչ կնե եւ այս ճշմարտություններուն շուրջ լրջորեն խորհելու ես եւ թրագան թիրքորոշում արնես ամրոցի մեջ ամեն մտքեր եղող խաղաղություն կա ամրոցի մեջ հանգստություն կա հոգի գադարյալ քոհացում կա
Հոն քու անմա հոգիդ ապահովությունը երաշխավորված է։ Գարտացինք, արդ թադաբարդություն չգա, Քրիստոս Հիսուսով եղողներուն, որոնք մարմնավոր գերբով չեն վարվիր, հապահոգևոր, այսինքն իրենց սկզբունքը մարմինին և աշխարհին համար ապրիլ չէ, հապահոգին Աստուծո համար ապրիլ է։ Ունիս այս ապահովությունը, քիդագից ես այս ապահովության երանել ես, երջանիկ ես, քեզ մե երջանիկ մարդ չի գա, ունիս այս քիդակցությունը, եթե չունիս այս ապահովության քիդակցությունը, դերմը սխալ գա, և այդ սխալը ամրոցի մեջ չլալն է, Քրիստոսի մեջ չլալն է, Քրիստոսի բացակայությունն է։ Գուզես այսօր խոնարհել Տերոջ առջև, եթե Սուրբ Հոգին խոսեցավ, գասկացունին բոլորիս խոսեցավ, եթե մեր մեջ սիրելիներ կան, որոնք դակավին ամրոցեն հերու են, Քրիստոսի հերու են, եկեղեցի գերտան գուքան, լավ են, լավ բարեմաստություններ ունին, բարի են, ուրիշներուն գոկնեն, լավ են անոնք ըսելիք չի գա, սակայն պետք է ամրոցի մեջ լաս, Քրիստոսի մեջ լաս, հոն է միայն քո հոգիդ ապահովությունը։ Գուզես այսօր հրավիրել Տեր Հիսուս երսել ով դեր, ես կխոստովանեմ, որ քեզ մե հերու եմ։ Միայն շրտներովս կբաշխեմ քեզ։ Այսօր եկուր իմ սրտիս մեջ։ Գուզես այսպես աղոտ մնել, մեր աչքերը փակենք, թող Սուրբ Հոգին այս խոսքերը յուրաքանչյուրի սրտի մեջ տրոշմե եւ գուզեմ արիթը դալ բոլոր անոնց, որոնք ամրոցեն հերու են, մեղքի կյանքը ընտրած են եւ անգե հաճույք կառնեն, բայց ոչ սրտի ուրախություն։ Այդպեսիներ հետևյալ աղոտ կընեն։ Տեր Հիսուս, գխոստովանիմ, որ ես քեզ մե հերու եմ, իմ սիրտս քեզ մե հերու է, այսօր քեզի կհանձնվիմ, գհրավիրեմ սրտիս մեջ, գարավարե իմ գամքս, իմ խորհուրդներս, իմ աչքերս, իմ լեզուս, իմ ամբողջ էությունս։ Այով դեր, ես կուզեմ ապահովություն ունենալ։ Եվ այսօր լսեցի, որ միայն քու մեջդ ապահով գլամ, անորամար հավատքով քեզի գուքամ, ընդունեզիս փառքիդ համար, ամեն։ Դերը ցեզ արադապես օրհնի։ Շնորհակալ ենք Տերոջմեն այս աստարարության համար եւ դերը շնորհ է, որ ամեն մեկս զերծ մնանք եւ վայելենք Աստծո սերը, ընդունելով զինք իբրև դեր ու փրկիչ եւ նամանավանդ վայելելու մեզի համար պատրաստված հավիտենական կյանքի փառավոր ամրոցը Տերոջ ներկայության մեջ։ Մի վերջացնենք երկելով 141-րդ երգը հոդնգայս եւ հովիվին աուտքով պիտի փակենք։ Փրկին եկեք, ո մի ուշանակ, բաց է ջամփան, սուղ է ժամանակ։ Ժամանակ
raven siralur, derga gaceyeru. Voici carfinir lacram, pergit kesi et mianam, vayevek temkit lus nashet, mer yerknain damet. Դեր Հիսուս, որքան փառք ունենք, այս միացումին համար, որ հիմա մենք գվայելենք, մեր մեջ գաբրիս, գթակավորես, գգարավարես մեզ, և դեր, երբ մեր աչկերն ալ փագենք, քեզ հետ պիտլանք հավիդյան, փարավորյալ մարմիններով, շնորհակալ ենք դեր, փառք ունենք, որ թունես մեր ամրոցը, մեր աբավենը, մենք միայն քու մեջդ ապահովություն կտանք և ուրախ ենք քեզմով, օգնե դեր, որ այս փորձառության քաչ վգաները դառնանք և գաղութեմ դեր անոնք որոնք դակավին քեզ մեհերու են այդպեսիներու մեջ քո հոգիդ կործե որբեսի անոնքալ թեպի քեզի դառնան արձակես մեզ քու խաղաղությամբ փառքիդ համար ամեն Amen.